Իր պաշտոնավարման առաջին իսկ օրերին մշակույթի նախարար Արմեն Ամիրյանն անդրադարձել էր գրահրատարակչության ոլորտի հետ կապված սպասվելիք փոփոխություններին։ Նա նշել էր, որ տարվելու են աշխատանքներ, որպեսզի գրախանութները դառնան ընտանեկան հանգստի վայրեր։ Նախարարը շեշտել էր, որ կառավարությունը պետք է որոշակի արտոնություններ նախատեսի նրանց համար, ովքեր պատրաստ կլինեն այդ ոլորտում ներդրումներ անել։ Առավել քան համոզված են, որ նման գրախանութները կնպաստեն գրահրատարակչական ոլորտի ամբողջական ցիկլի բիզնես զարգացմանը, հրատարակչությունից սկսած, գրողների եկամուտներից սկսած եւ ընդհանրապես գրականության սպառման առումով։ Եվ այս փորձը պետք է կուտակեն ամբողջ տեղայնացնել ամբողջ Հայաստանի Հանրապետությունով մեկ։ Փորձը մենք կսկսենք Երևանում, եւ Երևանյան մեկ ներդրողի միջոցով Երևանյան օրինակը կարող է դառնալ օրինակ ամբողջ հանրապետության համար։ Իսկ ինչ է արել մշակույթի նախարությունը Արմեն Ամիրյանի այս խոստումից 9 ամիս անց։ Արդյոք ձեռնարկվել են կոնկրետ քայլեր։ Աբովյան փողոցի վրա Ստանիսլավսկու անվան թատրոնի առաջին հարկը եւ հետո արդեն երկրորդ հարկը կվերափոխվեն գրախանութի։ Ֆոյեն, որը նախկինում վարձակալությամբ էր տրվում այլ նպատակներով, հիմա տրվելու է ձեր նշած ընտանեկան ժամանցի միջավայր ապահովելու համար։ Առաջին հարկը կլինի գրախանութ, երկրորդ հարկը ընթերցասրահ, միջոցառումներ անցկացնելու հնարավորություն ընձեռող տարածք կունենա եւ այլն։ Այդ կլինի մինչեւ 17 թվականի դեկտեմբեր։ Անտարես հրատարակչության տնօրեն Արմեն Մարտիրոսյանի համոզմամբ, սակայն պետությունը չպետք է ստանձնի գործարարների ֆունկցիաները։ Նրա խոսքով պետության գործառույթները պետք է լինեն օրենքների սահմանումն ու դրանց կարգավորող մեխանիզմների ստեղծումը։ Եթե ուզում ես, որ խանութները չշատանան, գրախանութները շատանան, ապա գրախանութներին հարկային արտոնություն դուր կամ սահմանի այլ հարկ ընդհանուրից տարբերվող։ Եթե ուզում ես, որ սրճարանները վերածվեն գրախանութների, ապա սրճարաններին նույնպես ինչ որ ձևով հարկից ազատի, ասա որ եթե դուք վաճառեք սուրճի հետ այսքան գիրք, առնվազն, որովհետև տեղադրել գիրքը դա մի բան է, հա, շատ-շատ տեղերում որպես կահույք կան գրքերը, որոնք որ նսեմացնում են գիրքը։ Եթե դու վաճառում ես, ցույց ես տալիս վաճառ գրքի, ապա ես հրախուսում եմ քեզ։ Արմեն Մարտիրոսյանի խոսքով, որպեսզի երկրում ստեղծվի գրական միջավայր, նա հարկավոր է ունենալ ընթերցող։ Նա մեջբերում է Վրաստանի օրինակը, շեշտելով, որ այդ երկրում գրեթե բոլոր հեռուստաընկերություններն ունեն գրքի մասին հաղորդումներ։ Պաշտոնյաներն էլ պարբերաբար մասնակցում են գրքի մասին դիսկուրսների։ Ամիրյանը մեծ ցանկություններ ունի եւ շատ ջիղուի երանդ է դնում, որպեսզի ստացվի։ Սակայն նա ոչ լեգիտիմ իշխանության ներկայացուցիչ է եւ այդ խնդիրը բոլոր իշխանությունները ունենալու են, նրանց ծրագրերը չեն իրագործվելու են կիսատ կամ իրագործվելու են միայն վիտրաժային, վիտրինային։ Ամիրյանը կառուցում է Բուրջ Դուբայի վերևի 100 մետրը կամ Բուրջ Խալիֆայի վերևի 100 մետրը առանց այն ներքևի կառույցի, առավել եւս առանց հիմքի։ Նախարարության ներկայացուցիչը սակայն պնդում է, որ ոլորտում տարվում են հիմնավոր փոփոխություններ։ Մակերեսային լուծում է նման խոսակցությունները, ես պիտի ասեմ, բանայութության ժանրից են, որտեղ որևէ տրամաբանական հիմք չունեն։ Ասում ենք գիրք քիչ է վաճառում, չնայած ես դրան այդքան էլ համաձայն չեմ, բայց եթե քիչ է վաճառում, ապա դրա արդյունքը այն է, որ գրքի վաճառքի կետերը քիչ են ուղղակի Երևանում եւ մարդիկ երբեմն երկար ճանապարհ չեն կտրում, ինչ որ հստակ գրախանութներ, հստակ հասցեներ հասնելու համար։ Բայց եթե փողոցում քայլելիս հանդիպեն գրախանութի կամ երեխայի ձեռքը բռնած հանդիպեն գրախանութի, հնարավոր է, որ առաջին հավանական կարևոր նվերը լինի գիրքը երեխային ընկերոջը, չգիտեմ։ Իսկ ահա հրատարակչության տնօրենը կառավարությանն առաջարկում է օգնել օլիմպիադաների մասշտաբներն ընդլայնելուն, իրականացնել ընթերցանության մակարդակի բարձրացմանն ուղղված ծրագրեր։ Պատկերացրեք, մի հիվանդ մարդ է պառկած եւ բուժելու փոխարեն իրեն գալիս են սիրուն գլխարկեն հագցնում։ Հիմա այս իշխանությունը մեռնող գրքի բնագավառին գլխարկը հագցնում։ Միգուցե որ սիրուն մեռել լինի։ Քանի դեռ դու գրադարան չունես, ինչի՞ դա պետք որ սրճարաններում գիրք լինի, ինտերիեր լինի։ Ինչի՞ դա պետք, այսինքն դու ֆետիշի խնդիր ես լուծում։ Սա
բովանդակային լուծում չի։ Սա ձևական լուծում է։ Art Bridge գրախանութ սրճարանի տնօրեն Շաքե Հավան Կարապետյանն էլ անդրադառնալով Արմեն Ամիրյանի ծրագրին, ըստ որի գրախանութները ընտանեկան ժամանցի վայրերի վերածելու փորձը Երևանում կիրառելուց հետո պետք է տեղայնացվի նաև մարզերում, նկատեց, որ ծրագիրը հարկավոր էր սկսել իրականացնել հենց մարզերից և մայրաքաղաքի ոչ կենտրոնական հատվածներից։ Ես կարծում եմ այսօրվա դրությամբ, եթե դուք երեք փոքր կենտրոնից երթակ Զեյթուն, Զեյթունը ոչինչ չկա։ Massiv, ժողովուրդը massivis պարտավոր է ընկանցած, որ տարբեր մշակութային ծրագրերին մասնակցեն։ Եթե մենք խոսում ենք պարոն Ամիրյանի նպատակներ, ես չեմ հասկանում, իմ համար շատ պարզ չի, որ ժամանցքի տեղ լինի մշակույթի կենտրոնները։ Արմեն Սարգսյանն էլ հավաստիացնում է, որ մշակույթի նախարարությունը ձեռնարկում է քայլեր մարզային կյանքն ակտիվացնելու համար։ Նախարարությունը հուշագիր կնքեց լոֆտ ինքնազարգացման կենտրոնի հետ, որի արդյունքը կլինեն հետևյալը. մարզային գրադարանները կվերածվեն ընտանեկան ժամանցի կենտրոնների, կլինեն հետաքրքիր լուծումներ, տեխնոլոգիաներ, չգիտեմ, այսինքն այն հարմարությունները, ինչը որ կա Երևանյան զարգացման կենտրոնում։ Նախարարությունը աջակցում է նաև մասնավոր նախաձեռնություններին, տալով գրքեր, ինչ որ ողջակի ֆինանսական աջակցություն, այդպիսի կենտրոններ, կենտրոն օրինակ բացվեց Վանաձորում, եթե չեմ սխալվում, տուն անունը կրող։ Art Bridge-ի տնօրենի համար պարզ չէ կոնկրետ ինչ նպատակի հետապնդում մշակույթի նախարարությունը։ Այսօր ես գիտեմ, որ մշակույթի նախարարությունը տարածքը հատկացրեմ, որ լինի գրախանութ, սրճարան, պատկերասրահ և այլն Աբովյան փողոցի վրա։ Ես որ իմացա, իմ համար անհասկանալի էր, որովհետև այդ տարածքը հիմնականում լինելու է Art Bridge-ի և Նոյան տապանի մեջտեղ։ Ողջունում եմ իրանց ծրագիրը, բայց չէ որ ստեղ արդեն կա, գրախանութների շատելնելը չի նշանակում, որ դուք շատ եք կարդալու։ Փաստորեն, պետությունն իր գործելավոճով կարող է հարվածել մասնավորի բիզնես շահերին։ Եթե որևէ հատ կրկնողություն ա լինում, որևէ հատ բիզնես կոնսեպտից, ինքը պիտի 150%-ով 3 անգամ ավելի լավ լինի, որտեղ ինքը երկրորդն ա կամ ինքը երրորդն ա։ Ես այդքան չեմ խորանա այդ պահը, այդի կոմպլիման ես վերցնում, ես կոմպլիման եմ վերցնում, մտածում եմ, որ լավ, եթե ես փորձ աշխատում ա, նշանակում ա, որ մեր ոգի ուրիշ նկատերը, որ ես փորձ աշխատում ա, ուզման ընդորինակեն, բայց հույսով եմ և ես հույսով եմ, ոչ բայց, հույսով եմ, որ ինքը մեզանից 3 անգամ ավելի լավը պտի է։ Մենք մեր բիզնեսը դուժելու ա, ահավոր, մեկը մյուսի հաշվին այլնելու, բայց ոչինչ, բայց ինքը 3 անգամ պտի ինձանից ավելի լավը։ Նույն ժամանակ փոքր կենտրոնում, այսօր մենք ունենք տարբեր ֆորմուլաներով գրախանութ սրճարաններ, երիտասարդական կենտրոններ և այլն, դրան խանգարելն էլ ես համաձայն չեմ, և որովհետև իրանք լավ աշխատում են, իրանք հետաքրքիր մհատ ռիսկի են գնացել, հետաքրքիր բաներ են ստեղծում։ Նախարարության ներկայացուցիչը շտապում է հակադարձել, եթե շատանում են գրախանութները, մեծանում է նաև մրցակցությունը, դա ըստ նրա բնական պրոցես է։ Պետք է ուրիշ բաները ես դեպքում էլ ուշադրություն դարձնել, արդեն սպասարկման որակին, մատուցած ծառայություններին, ինչի, եթե գիրքը նաև թանկ է, հնարավոր է վաճառքը մեծանա, արդյունքում գրքի գինը նվազի, բայց գուցե ի վերջո գրախանութները դրանից չտուժեն։ Թե որքանով մշակույթի նախարարության նախաձեռնությունը կնպաստի Հայաստանում ընթերցանության մակարդակի բարձրացմանը, ցույց կտա ժամանակը, իսկ մինչ այդ կարող ենք արձանագրել, որ 2006-ից 2016 թվականների ընթացքում Հայաստանում գրադարանների թիվը պակասել է 30%-ով, ոլորտի մասնագետները պնդում են, որ հրատարակչական բիզնեսը մեր երկրում չի զարգացել, գրախանութներն էլ ունեն ֆինանսական խնդիրներ։